Լավաստը։ Բա ինչ երազանք ունի քո խելք։ Բավերես թորք է յուրանց երկերը միասում ընտուք ինչքան։ Հա։ Որ կրակ ունի վախում եք։ Հա, վախում, վախում, վախում։ Բա որ մծան եք ինչ կտրնալու։ Զինվոր։ Տանը ուզի։ Գերիկցնաց մեկ է։ Դուք դուք քեյրան գերիկցրալ ողջին հաղթիկ, չէ՞։ Մծանակ ողջին հաղթիկ։ Են տարեկանս։ 5։ Լավ աստը։ Հա։ Հա։ Հա, լավ է։ Գոզիս ու ինչտեղ քինաս, հաստաղս ուզ միշտ մնաս։ Հա։ Բա ինչ երազանք ունիս։ Ինչ սա։ Ինչ երազանք ունիս вообще։ Աս երազանքություն խաղաց։ Ես եմ լադում։ Էս սղաս։ Էս ես ուզում եմ բամանքա։ Ենը ազում եմ սփանա ատակ։ Լավ աստը։ Հա։ Պատու ինչ երազանք ունիս։ Այ չաշկ։ Ինչ ասիս։ Պաթորքեր եմ ախում չէ։ Ես էլ չեմ ախում, ես վեյես մաֆի ախում քու։ Ոչ, չեմ ախում չես։ Բա որ էս նամազը միացնում ինչքան ու։ Ոչ, ոչ։ Կանում եք։ Դուք այս երկերն եք միացնում։ Լավ աստը, հա։ Ինչ երազանք ունիս։ Հրախաղություն։ Բա որ մտցանաց ինչ ստեռնալու։ Ծրագրավոր։ Լավ ախրամորթում։ Հա։ Գոզիս ուրիշ տեղ ապրես։ Չէ։ Չէ։ Որքինի սվերս էլի հետ սկյալ ստեղ։ Հա։ Բա որ թորքեր նամազը միացնում ինչքան ու։ Մեն արշտն է միացնում բան ուստում։ Վախում չեք։ Չէ։ Բա ինչքան ու տանը։ Տանը։ Հա։ Ու ոտում։ Ու հիրոտում։ Ես մատ են մատում, ես լեկին մատում, մատան մատ են աղթում։